սարգելի հայրենակիցներ, հերթական անգամ այսօր հավաքվել ենք ստեղ մեր դիրքորոշումը ու մեր կարծիքը հայտնելու մեր դասալիկ Աննային ու իր արտահայտած մտքերի դեմ։ Երևանից ինչ որ վիդեոյ ապտտվում, որ ինչ որ հերոսի ծննդյան առիթով ներկա է եղել, Դավիթի ծննդյան, հա, Դավիթի ծննդյան օրը երեկ եղել, ներկա է եղել, ու այնտեղից, որ ոչ մի կապ չունի այդ երեխու ծննդյան օրվա հետ կապված, իր ասելիքը, չգիտեմ, ինչ-որ տարօրինակ, էլի ինչպես միշտ շարունակական մտքեր է էլի նորից արտահայտել։ Ուզում եմ անդրադառնամ մի քանիսին, հետո մնացածն էլ անպայման կանդրադառնանք իր ասած բոլոր մտքերին։ Աննա Հակոբյան, որ ասում եք 11,000 դասալիկ, դուք ուզում եք ասել, որ հայ ազգը, որ զոհված էս մեր այս, զոհված էսքան էս երեխեքը ու ոչ միայն ստեղի ներկաները, մեր զինվորները, մեր մասնակիցները, մեր սպաները, ովքեր որ ազնիվ կռիվ են տվել, ովքեր որ զոհվել են, ովքեր որ վիրավոր են, հաշվանդամ են, այսինքն դուք ձեր չեղած տեղով, ձեր դասալիկ տեղով բոլորին ասել եք, որ համարել եք դասալիկ, հա։ Ուրեմն դուք ուզում եք դրանով ժողովրդին շեղեք այս մղձավանջի մեջ, որ արդեն բոլորը արդեն ոնց որ թե շատ մասը հասկանում է իրականում ինչ է կատարվել ու ինչ է կատարվում այսօր, դուք ուզում եք ուղղակի զուտ շեղեք, բայց դա մենակ կարա ազդի մենակ ձեր կողմնակից զոմբիների վրա, ոչ թե նորմալ հայրենակիցների, հայի ու հայկական մտածելակերպ ունեցող մարդկանց վրա, ինչպես նաև մեր վրա։ Ուրեմն, որ դուք ասում եք, օրինակ վերցնեիք ինձանից, ես ինչ-որ չգիտեմ, ինչ-որ գնացել եք, հաջոկատ եք կազմել, չգիտեմ ինչ, ես ձեզ ասեմ, դուք այն մարդը չեք, որ մարդիկ ձեզանից ինչ-որ լավ օրինակ վերցնեն, որովհետև ոչ դուք ձեր անցյալով, ոչ ներկայով ու ոչ էլ ապագայով, դուք չունեք այդքան այդ ամեն ինչը, չունեք այդ ամեն ինչը ապրած։ Ուզեմ ասեմ, որ մեզ հանգիստ թողեք, ուզեմ ասեմ, որ մեզ հանգիստ թողեք մեր ցավի հետ, այս հայ ժողովուրդը կորցնում է մեր հայրենիքը, մենք մեր տղերքին կորցրել ենք, գիտեք շատ ժամանակ ասում են, դուք ձերը արդեն կորցրել եք, էլ ինչ ունեք կորցնելու, արդեն կորցրել եք, չէ, այսօրվա այդ ծառայող երեխեքը, որ հիմա այնտեղ են, որտեղ որ բանակ չկա, որ պալատկաների տակ քրքրված, որ առանց հաց ու ջրի, որ առանց ջերմության, առանց չգիտեմ էլի ապահովության, այդ երեխեքը կյանքի ու մահվան շեմին կանգնած, այն որ իրանց տուն գալը 50-50 ա, կամ կգան, կամ չէ, ու այդ երեխեքին ու այդ մարդկանց, այդ իսկական հայրին դու դասալիք եք անվանում, դուք այդ իրավունքը չունեք, դուք այդ իրավունքը չունեք ուղղակի, որ դուք ասում եք, երբ որ Գերագույն հրամանատարը հրամայում էր ջոկատներ կազմել, գնալ մարտի դաշտ, դուք այդ Գերագույն հրամանատար ասելով ձեր ամուսնու նկատի ունեք Նիկոլ Փաշինյանին, ասեմ, որ ինքը մենակ ձեր համար կարա լինի Գերագույն հրամանատար, ոչ էս, ազգի համար առավել եվս մեր համար, որովհետև մեր համար ձեր, դուք ձեր ընտանիքով, բոլորով, ձեր ընտանիքից նույնիսկ ձեր ամենափոքրից մինչև վերև ու ձեր խունտայով, բոլորդ մեր համար դասալիք եք ու դավաճան։ Ես ավելացնեմ, եթե այդպես դուք թվեր եք նշում, 11,000 դասալիքներ, ապա կուզենայի հստակ ասեիք 20 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ ինչքան զոհ ենք ունեցել, անուն առ անուն, քանի կիսամարդ թողել եք բախտի քմահաճույքի, քանի անհետ կորածուն ենք և քանի գերի, անուն առ անուն, ասեք ստույգ թվերը, որպեսզի բոլորը իմանան, թե չէ մենակ դասալիք այդպես օդում կրակելով դա ոչ մի հարցի լուծում չի։ Մի բան էլ ավելացնեմ, այն օր տղան որ կար, որ
Աննան նշեց, որ չգիտի 10-րդ դասարանը ավարտելա թե չէ։ Պատկերացրեք, որ դուք ձեր ընտանիքով ու ձեր խունտայով հանդերձ, այդ երեխու 0.1%-ը չունեք այն պատկերացումը։ Նույնիսկ այդ երեխան, որ 10-րդ դասարանը չի ավարտել, բայց լավ պատկերացում կազմում է մեր իրականության մեջ ինչա կատարվում։ Որ ասում եք Արցախն էլ կա։ Կներեք, արդեն 4-րդ ամիսն է պատկվում, Արցախը որտեղ է, ինչի մեջ է, որտեղ է, ինչ պայմաններում է, Արցախցին ինչով է ապրում։ Որ ասում եք Արցախը կա, հա իհարկե կա, բայց ո՞նց կա, ինչ պայմաններով կա։ Դուք ձեզ հարց տալիս եք, ինչ եք խոսում, թե ձեր ամեն մի բառը դուք մտածված գալիս եք, որ մեզ հունից հանեք, շեղեք, այս շատ զոմբիացած ժողովրդին, որ շատերը արդեն այդ ուղու վրա են։ Հասկանում եք, մենք շատ լավ գիտակցում ենք դուք ինչի համար, ինչ եք անում։ Դուք կանգնած ձեր 50 կիլանոց քաշով տասնյակ տղամարդկանց մտցնում եք ցեխի մեջ, սարկում եք պոլիշոր ձեր ամեն մի բառով, ու այդ տղամարդիկ իրանց գլուխները կախած ամաչում են։ Նույնիսկ որ իրանց երեխեքին տվել են այս երկրի համար, նույնիսկ այ տենց օրն եք դուք իրանց գցում, իրանք իրանց ցավի հետ իրանց գլուխը կախել են։ Դուք հասկանում եք ինչ եք անում։ Ընդհանրապես մի հատ էլ բան ասեմ, ավելացնեմ, ու ես կեզրափակվեմ խոսքով։ Իսկական հայերին է խոսքը վերաբերվում։ Հայեր ջան, մենք կորցնում ենք մեր հայրենիքը, մենք կորցրել ենք մեր տղերքին, մեր արմատները, մեր հայեցիությունը, այն ինչ որ հայի գենի հետ է կապված, այս մարդիկ եկել են նպատակով, որ արմատախիլ անեն հային ու հային վերաբերող ամեն մի բջիջ։ Ոտքի կանգնեք, հերիքա, տեղ չունենք, էլ տեղ չունենք, նահանջի տեղ չունենք։ Եթե բանունեք ավելացնեմ, այդ որ մեր տղաների անունը տալիս ես, Աննա Հակոբյան, որ ասում ես տղաները ինձ վերևից ուժ են տալի ու ես չեմ վախենում, արտահայտում եմ, մեր տղաները քեզ այդքան ուժ էին տվել, որ իրանց ծնողներին Եռաբլուրից տենց քաշտայր տանեիր, մեր տղերք այդքան քեզ ուժ են տալի, որ դու ոնց ուզենաս ծնողների հետ վերաբերվես, ոնց ուզենաս ծնողներին հալածես, ուշքի արե էլի։ Հաստատ մեր երեխեքը քեզ այդքան իրավասություն ու ուժ չեն տա, հաստատ։ Տեսանք ամսի 21-ի երեկոյան, երբ որ ծնողներին այդ վիճակում տարակ, ամբողջ Եռաբլուրը ինչ վիճակի մեջ էր, հոթորիկ ու դրոշները, չգիտեմ, այն տեղ չկար, որ ծածանվեին, իրանց բարկությունը արտահայտեցին այդ օրը։ Մեր տղերք անունը քիչ դի կլինի, որ ասում ա, որ ամքին չեմ տա պղծե, չեմ տա, իսկ ով ա պղծում բացի իրանցից, իրանից ու իր ընտանիքից, իր խունտայից բացի, ով ա մեր տղերքի արյունը պղծում, միշատակը պղծում։ Ինչ ա նշանակում հերոսի մայրը վաստակի հարկա, ես չեմ հասկանում։ Ասում ա, այստեղ ենք մենք, որովհետև վաստակել են հերոսի մայրերը, ու թող բոլորը վաստակի, և թող թույլ տային, որ մենք մասնակցենք բոլորի հուշ երեկոներ, այսինքն ինչ ա նշանակում, այսինքն նրանք ընգել են հանուն նրա, որ այսօր հուշ երեկոյի մասնակցենք, ինչ ա նշանակում, ոչ, ընգել են, որ հայրենիք պային, որ ձեր նման ոչնչությունները այսօր ծաղրեն, մի հատ էլ մեր երջանկության վրա ծաղրեն։ Ես խորհուրդ կտամ, նա իքո նկարները մի քանի տարի առաջ, ու իմ նկարները, ու տես ով ա եղել երջանիկին, ու ով ա եղել զիպիլի վրի կատու։ Ինքը ասել չէ, ջոկատ է կազմել, գնացել է իմ ջոկատով, իմ ջոկատ, գնացել է ֆոտոսեսիայի ջոկատ, այն գնացել են հայրենիքին, մի ասեք, ոնց կարելի է նման արտահայտություն թույլ տալ, որ տղաները հանուն ոչինչ են գնացել, բայց ինքը մի քանի ամիս առաջ, նույն ինքը Աննա Հակոբյանը, իր բերանով ասեց, որ տղաները գնացել են հանուն ոչինչի։ Այսինքն դու քեզ ինքդ հակասում ես, դու ինքդ քեզ հակասում ես, ու ավելի լավ կլինի ընդհանրապես չխոսես, ու ավելի լավ կլինի, որ քո մասին մոռացնել տաս, հանգալի կլինի, որ խոսել մենակ իր տղայի ու իր աղջիկների անունից, իր վաստակած, իր դաստիարակած երեխաների անունից, որտեղ էր Աշոտիկը, դասալիկ Աշոտիկը,
Ռորին անելու համար ինչքան էր հաղորդել։ Քնում զարնումա մի բան ասում է Իրանից դուրս։ Էդ ի՞նչա։ Բանը գործ ունես դու։ Ես մի բան էլ ավելացնեմ, ինքը հենց նենց երեկվա ծննդյան հետ կապված այդ միջոցառումը հենց նենց չի արել այդ էս ամեն ինչը։ Ինքը շատ մտածված, իրան շատ դուր է գալիս ու շատ է գոհացնում, որ ծնողներին այսօր որոշակի ծնողներին իրար դեմ է հանել, չնայած մենք ծնողների դեմ ոչ մի բան չունենք, մենք այդ ամեն ինչ լավ գիտակցում ենք ու ոչ մի ծնողի դեմ, թեկուզ նույնիսկ ինքը չի գիտակցում իրա հետ իրականում ինչա կատարվել, ոչ մի ծնողի դեմ դուրս չենք գալու։ Ընդհակառակը, փորձելու ենք այդ ծնողին բերենք իմի, որ այսօր լավ պատկերացում կազմի իրականում ինչա կատարվում։ Ու երեկվա իր այդ արտահայտությունը, որտեղ այդքան այդ ամեն ինչը որ ասելա, տեղը հատուկ ընտրված էր։ Ու ուզում եմ ուղիղ ասեմ երեկվա այդ երեխու ծնունդներ երեք իր ծնողներին, ծնողներին թույլ մի տվեք, ուղղակի թույլ մի տվեք, որովհետև ձեր երեխեքի հիշատակը պղծում են իրան, իրան զարացնա։ Աղա, այդ դյունել են անձելու, որտեղ գնում, այդ անձելու։